Բարի լույս, երեկ խոսեցինք տիրոջ խոսքի քարոշտության և նրա ներկայության մասին։ Ինչն է պատճառը սիրելներ, որ տիրոջ խոսքը խոսվում է, բայց լսողներ էլ կան, որ չեն կարող ընդունել։ Հա, պիտի ասեք, որ զանազան մեղքերի ներկայությունը և մնացած երևույթները, ես համաձայն եմ այդ ամեն ինչի հետ։ Բայց մի հետաքրքիր ներողություն, խորհրդավոր պայման կա և պատճառ կա, որ խանգարում է մեզ տիրոջ խոսքը վերցնելու, սեփականացնելու, մերը դարձնելու։ Եվ դրան անդրադառնում է Պողոս Առաքյալն այսօր Կորինթացիներին ուղված իր երկրորդ նամակի 6-րդ գլխի մեջ։ Կորինթացիներ, մեր բերանները բաց են ձեզ պատկանելու համար և մեր սրտերը լայն։ Դուք մեր պատճառով չեք նեղվում, այլ դուք ձեր սրտերում եք նեղվում։ Արդ, նույն փոխադարձությամբ, իբրև որդիների եմ ասում ձեզ, լայնորեն բացեք ձեր սրտերը։ Կարճ և դիպուկ, Պողոս Առաքյալն ասում է, որ մեր բերանները բաց են ձեզ քարոզելու համար և մեր սրտերն էլ լայն են։ Այնպես չէ, որ մենք չքարոզեցինք, դրա համար դուք չիմացաք։ Այնպես չէ, որ մենք չուզեցինք ձեզ քարոզել, որտև սիրտ չունենք և դուք դրա համար չիմացաք։ Չընդունեցիք ու չիմացաք, որովհետև ձեր սրտերը նեղված են։ Այսօր սիրելիներ, այս խոսքը Պողոս Առաքյալի ուզում եմ, որ այսօրվա մեր խորհրդի մեջ դնենք։ Քարոշտություն լսում ենք, ամբողջ օրը կարող ենք լսել, տարբեր քարոզիչների, տարբեր թեմաներով, նյութեր, ընթերց ենք անգամ, բայց երբեմն զգում ենք, որ մեր սրտի մեջ չի տեղավորվում այդ ամեն ինչը, չենք կարող վերցնել, կարդում ենք, հասկանում ենք, բայց չենք կարող վերցնել, լսում ենք, ուրախանում ենք, բայց չենք կարող վերցնել։ Ինչու? Որովհետև մեր սրտերը նեղված են։ Աշխարհի նեղվածությունները այնքան շատ է, որ թույլ չի տալիս սիրտը բացվելու, ցանկությունն ու կամքը արտահայտիչ դարձնելու։ Ահա այստեղ է, որ խոսքը գնում հասնում է սրտի դռանը, և քանի որ փակ է դուրը, այլևս ներս պիտի չմտնի։ Այսօրվա հոգևոր նախաճաշը ուրեմն ուղված է մեզ յուրաքանչյուր մեկիս, որ մեր սրտերը լայն բացենք։ Աշխարից կարող է նեղված լինեք, ամեն ինչից կարող է նեղված լինեք, բայց երբ տիրոջ խոսքի հետ եք հաղորդակցվում, այդ պահին պիտի մոռանաք աշխարը, պիտի մոռանաք ամեն նեղվածություն, ինչպես որ շատերդ կվկայեք, երբ որևէ բանից նեղված եք, նեղ սրտած եք, անգամ տխուր եք, երբ գնում եք եկեղեցի, կարծեք թե թողնում եք այդ ամեն ինչը, բաց եք թողնում, որպեսզի եկեղեցում խաղաղվի ձեր սիրտը և հոգին։ Այսօր իսկապես մեր երկիրը նեղվածության և նեղսրտության մեջ է։ Ինչ պիտի անենք? Պիտի կարողանանք տիրոջ խոսքը լսել և մեր սրտերը բացել, թողնել այդ նեղվածությունը, աշխարինը տվեք աշխարին, կայսրինը տվեք կայսեր, Աստծունը պիտի տանք Աստծուն, մեր սիրտը Աստծունն է, մեր սիրտը աշխարինը չէ, մեր միտքը Աստծունն է, մեր միտքը աշխարինը չէ, և հետևաբար մեր սիրտը և միտքը պիտի տանք Աստծուն։ Հանձնեք այսօր տիրոջը ձեր սրտերը, եթե դուք չեք կարող բացել, դուք չեք կարող խաղաղվել, դուք չեք կարող հանգստանալ, խնդրեք տիրոջը, որ ձեր սրտերը բացի, խաղաղություն պարգևի, որպեսզի տիրոջ խոսքը ոչ միայն լսեք, հասկանաք, մտածեք դրա շուրջ, այլ նաև ձեր սրտի մեջ ընդունեք, որտեղ պարարտքողի մեջ պիտի ծիլ տա և իր պտուղները տա։ Բարի և խաղաղոր ձեզ բոլորիդ, խաղաղ սիրտ, խաղաղ միտք և տիրոջով առաջնորդվող կյանք։ Աստված օրհնի ձեզ։